Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի Լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արդահանի մեջ Քուր գետի վարարելու հետևանքով Արդահանի դաշտավայրը վերածուեր է լիճի։ Արժեքավոր աշխատութիւն Ատլաս Հայաստանեայց աշխարհի և հարակից շրջանները։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտարուած 239 նոր դէպք գրանցուերէ է։ ԱԲԳ-ները աւելի ակտիվացեր են Մերձաւոր Արեւելքին, Ռուսաստանի Դաշնութեան Արդաքին գործոս նախարարութիւն։ Իրավիճակը Սուրիոյ մեջ։ Արեւմտեան Հայաստանի Կարսի Քույուջուկ լիճը կվերադառնա իր հին օրերուն։ Այսօր Հայաստանի սոխակ Գոհար Գասպարեանի հիշատակի օրն է։ Արեւմտեան Հայաստանի Արդահանը անքենի հետ քուրքե դանցնելով Վրաստանեն գտավ Թեպի Գասպից ձով, եղանակի դակացման պայմանավորված լեռներու հալացույնը լեցվեր է քուրքե դթարնալով վարարման պատճառ, իսկ էդի վարարումի պատճառով Արդահանի դաշտավայրը վերածվեր է լիճի։ Քեդի շրջակայքին գտնվողները չրհեղեղի թեմ հանդիման մնացեր են, լիճի վերածված Արդահանի հարթավայրի քաղաքացիները լուսանգարվեր են, երիտասարդները ցիերով շրջեր են, իսկ ցկնորսները կուտակված ջուրի մեջ գործի դրեր են իրենց ուրգանները։ Լույս տեսեր է քարտեզագիր աշխարհակրակետ Գրիգոր Բեկլարյանի «Ատլաս Հայաստանեայց աշխարհի և հարակից շրջաններու աշխատութիւն» առաջին հատորը, որը կվերապերվի մեր պատմական հայրենիքի մեկ հատվածին, և այդպես էլ վերնագրված է Արեւմտեան Հայաստան։ Վաղուց հեղինակը ցերնարգեր էր պատմական Հայաստանի համաբարբակ քարտեզագրության աշխատանքները, այն պետք է ներառի ողջ պատմական Հայաստանը Գասպից ծովեն մինչև Էգեան ծով և Կովկասեն մինչև Բարսից ծոց, շուրջ 781,000 քառակուսի կիլոմետր տարածություն։ Գրիգոր Բեկլարյանի դեսագետն է աշխարհային քաղաքագրթությունը նախ ձևավորվել է հայկական լեռնաշխարհին, ապա այնտեղ են տարածված է աշխարհի մյուս կողմերը։ Իսկ ինչի հիման վրա գիտնականը կպաշտպանե այս թեզը։ Այս հարցի պատասխանը դեղանունները ուսումնասիրելու ու անոնք քարտեզագրելու ճանապարհով ցույց կտա։ Ըստ գիտնականի ոչ միայն հայկական լեռնաշխարհը, այլ և անոր հարող ողջ առաջավոր Ասիան, նաև Թուրքմենստանն ու Չինաստանն մինչև Իսպանիա հեղեղված են հայկական դեղանուններով։ Հայաստանի մեջ մայիսի 16-ին ժամը 11-ի թրությամբ նոր կորոնավարակով ախտահարված 239 նոր դեպք գրանցվեր է։ Այս մասին գահիտն Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու և վերահսկման ու գանխարգելման ազգային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ մայիսի 15-ին հաստատվել է կորոնավարակի 4228 դեպք, ընդհանուր փորձակնության թիվը կգազմի 39005, փաստացի այս պահին կփուժվի 2415 անձ։ Վերջին տվյալներով ապակին վեր 1791 անց, 53 ախտահարյալ մահացել է։ ԱԲԳ-ները կորոնավիրուսային համաճարակի պայմաններուն ակտիվորեն իրենց գործունեությունը կշարունակեն Մերձավոր Արևելքին, մասնավորապես Սուրիոյ և Իրաքի մեջ, ինչպես նաև աֆրիկական երկրներու մեջ։ Ռազմինֆոյի փոխանցմամբ այս մասին հայտնել է Ռուսաստանի արտաքին գործերու փոխնախարար Օլեգ Սիրոմոլոդովը։ Անոր խոսքով ԱԲԳ-ները ակտիվ են նաև համացանցի դեղեկատվական քարոշչության դաշտին։ Վերջին մեկ ամսվա ընթացքին Իսլամական պետությունը ՀԱՊԿ-ական գազմագերբությունը ԱԲԿ-չություններ կատարել է աֆրիկյան երկրներու, Իրաքի, Պակիստանի, Սուրիայի, Աֆղանիստանի և շարք այլ երկրներու մեջ։ Թարյայի մեջ ելուզագային հարձակումներ իրականացնող ՀԱՊԳ-ները հրաժարվել են խաղաղձոնաբարով լուծել հակամարտությունը կառավարական ուժերու հետ։ Ըստ Telegram-ի ռազմական աղբյուրի, ՀԱՊԳ-ները չեն ընդունած Իդլիբի դեղափոխվելու առաջարկը, հայտարարելով Սուրիո արաբական բանակի հետ փախումները շարունակելու մտադրության մասին։ Գագնգալվի, որ այդ կառաջացնե պատասխան կառավարական ուժերեն, ինչպես գիտեք, կառավարական ուժերը արդեն դեղափոխել են լրացուցիչ ըստ օրափաժանումներ դարաձաշրջան, որոնք կմասնակցին առաջիկա գործողությանը։ Միաժամանակ ակտիվացել են նաև իսլամական ունա ԱԲԳ-ական խմբավորման քնած խումբերը, մասնավորապես վերջին օրերուն կառավարական ուժերը բացահայտեր և ոչնչացուցեր են մի քանի փոքր խումբեր, սակայն ինչպես կտեսնենք, անոնց աշխուժությունը օրեոր կավելնա։ Արեւմտեան Հայաստանի գարսնահանքին մեջ ձովի մագարտակեն 1627 մետր բարձրության վրա գտնվող Քույուջուկ լիճը անցյալ տարի ամբողջովին ցամքեր էր։ Չորության պատճառով լիճին մեջ ապրող թռչունները հետզհետե ստիպված էին լքել իրենց վայրը։ Նախկին ժամանակ լիճը գահյուրընկալ էր 213 տարբեր թռչնադեսակներու։ Իշխանությունները միջոցներ ձեռնարկել են լիճը վերակենդանացնելու համար և նախագծել փրկարարական ծրագիր։ Այժմ կյանքի կոչված Քույուջուկը փրկելու նախագիծը հաջելի զարգացումներ կապրի։ Մոտավորապես 9 ամիս առաջ սկսած աշխատանքներու արդյունքին օրական 16 ժամ դևողությամբ վարկյանին 27 լիտր ջուր գլեցվի լիճի ավազանը։ Անցնող շաբաթներու ընթացքին դեղացած անցրևներու շնորհիվ լիճը կսկսի թանթաղորեն վերադառնալ նախկին վիճակին։ Անցած շաբաթ Քույուջուկի լիճ այցելեր են 57 դեսակներու պատկանող 3178 թռչուն։ Ձրագրի համակորձակիցները շաբաթական գդրվածքով կշարունակեն հետևել թռչուններու և լճի վիճակը։
Գոհար Միքայելի Գասպարեան ծնած է 1924 թվականի սեպտեմբերի 14-ին Կահիրե Եգիպտոս, հայ օպերային արվեստի մեծագույն վարպետ, քնարակոլորատուրային սոպրանո, ԽՍՀՄ ժողովրդական արտիստուհի։ Գոհար Գասպարեանը ուսաներ է Կահիրե երաժշտական ակադեմիայի մեջ, 1940 թվականին ելույթներ ունեցել է Կահիրեի մեջ, 1948 թվականին հայրենաթարց եղել է, 1949 թվականին Հայաստանի օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի մեներջուհի, հանդես եկել է 23 օպերա ներու գլխավոր թերերով, անոր երկացանգին մեջ տեղ կդրեն ավելի քան 500 ստեղծագործություններ, 1956 թվականին ԽՍՀՄ ժողովրդական արտիստ էր, 1984 թվականին սոցիալիստական աշխատանքի հերոս, Մեսրոպ Մաշտոց շքանշանագիր, 1946 թվականին թասավանթերը Երևանի կոնսերվատորիայի մեջ, 1973 թվականին Երևանի կոնսերվատորիայի պրոֆեսոր, անոր բազմաթիվ աշակերտները դարձել են համաշխարհային լավագույն թեմերում ներկիչներ, 1984 թվականին ընդրվել է Երևանի բադվավոր քաղաքացի, անոր նաև անվաներ են Հայաստանի սոխակ, մահացել է 2007 թվականի մայիսի 16-ին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գոհար Գասպարեանի կատարողությամբ գրունգ ստեղծագործությունը։ Սալվակյան բողջական դարպերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստադեսության վաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։